մարդիկ նստել հաշվել են հասկացել դերասանները լավ է, փող են առնում։ Մենք հիմա հարկային դաշտում ենք։ Եթե միջև հիմա ձևը չգիտեք մեզ ստորացնելու, ինչ եք ստորացնում։ Հիմիկվանից եմ ասում, ես չեմ մտնելու ձեր դաշտը, որտեղ ձեր դաշտը հլը ցեխոտ է։ Ինչ-որ բան պետք է փոխվի, թե չէ, փոխելու համար փոխող է պետք։ Ես չեմ կարծում, որ իմ ճիշտ խոսելը այս պետության համար պետք է պրոբլեմ լինի, բայց զատո եթե հետևից խփենք, ունե հանգիստ կգնա մեզ աշխարհից։ Իմ ասածը կասեմ, նոր կգնամ, էլ չեմ կարա ես հետույկա բնակ լինեմ, կներեք էլ արտահայտության, չեմ կարող, մեր տեղը մտնում եմ, հոտարություն չունեմ, բայց հոտ եմ զգում, ահա որ է։ Հազար անգամ ներողություն եմ խնդրում իմ լպիրշության համար։ Հաղորդման գլխավոր հովանավորն է asekose.am կայքը։ Հաղորդման գործընկեր Ժան-Պոլ Էքզիստենցիալ Սրճարան։